բոլորի համար գաղտնիք չէ, արդեն շատերն են հայտնի, որ աղի, շաքարի, ճարպերի եւ տրանսճարպերի չարաշահումը վնասակար է օրգանիզմների համար եւ հանդիսանում է մի շարք ոչ վարակիչ հիվանդությունների պատճառ։ Աշխարհում օգտագործվում են տարբեր գործիքներ, այդ գործիքներից մեկն էլ այն է, որ խանութներում սննդամթերքը ունենա առանձին գույներով մակնշումներ, որը կանաչը կվկայի ավելի օգտակար, կարմիր է բնականաբար ավելի ոչ օգտակար լինելու մասին։ Բնականաբար այս ինստիտուտը երկրում ներդրված չէ։ Փորձը ինչ է ցույց տալիս, որ մենք միշտ հետ ենք ընկնում աշխարհի ռիթմից, աշխարհը ներդնում է, մենք չենք անում, աշխարհն ենք դնում, մենք չենք անում, հետո ինչ որ պահի գալիս է, որոշում ենք, որ պարտադիր, մենք էլ պետքա դրանք, որովհետև աշխարհը դրել արդեն համոթա, ոչ կարանք արտահանենք, ոչ կարանք այլ բան անենք, տնտեսվարողները սրերով գալիս են, ասում են, մենք ոնց կարանք անենք, ու բախվում ենք պրոբլեմի։ Հիմա հաշվի առնելով, որ կա նաև փորձ կամավոր ներդրման, մենք ուզում ենք այս ինստիտուտը երկրում կարողանանք ներդնենք ու ներդնենք նենց ոնց, որ ոչ թե լինի սրերով ընդունելու ենթակա, այլ կարողանանք ստեղծենք մի համակարգ, որը համ կգոհացնի սպառողներին, համ տնտեսվարողները, սենց ասած, սրերով չեն հարձակվի ու չեն համարի, որ հերթական անգամ եկել են, այսպես ասած, ծանրաբեռնելու իրենց։ Իրականում ունենք պրոբլեմ ոչ թե այս ոլորտում, այլ ընդհանրապես, հա, մեր երկրում բոլորին թվում ամենախելոք կարծիքը հայտնում են իրանք, իրանք հասկանում են, ասած, ոչ մեկ չի հասկանում։ Հիմա ես հանդիպումը նախաձեռնել եմ մի պատճառով, որպեսզի ոչ թե, այսպես ասած, իմ դիրքորոշումները փաթաթեմ մարդկանց, այլ պատմեմ ընդհանուր մոտեցումներ ու հավաքագրեմ ճիշտ կարծիքներ, որպեսզի այն հիմնական փաստաթուղթը, որ մշակվի, վերջնական պրոդուկտ դառնա, ամեն մարդ ինքը իրանը տեղ գտնի, այսինքն այն մարդիկ, ովքեր պետք է կարծիք հայտնասնեն եւ այդ կարծիքը հայտնել են։ Հրավիրված են շահագրգիռ գերատեսչություններ, հրավիրված են լաբորատորիաներ, հրավիրված են տնտեսվարողների շահերը ներկայացնող կազմակերպություններ ազատ անկաշկանդ քննարկում ունենալու համար։ Ավելին ասեմ ձեզ, այս կամավոր ներդրման հետ կապված երբ Ռուսաստանը փորձեր արել ներդներ, ԵՏՄ-ի շրջանակներում քննարկել էր, շատերի համար եղել էր մութ, թե օրինակ ինչի պետքա բիզնեսը ուզենա կամավոր ինչ-որ բան անի, եթե դա պարտադիր չի, եթե վերահսկող դա չունի։ Ու միանգամից սենց ասած հետ էին մղել եւ մղվել էր օրակարգից դուրս, բայց մենք որոշեցինք, որ կարելի է մարդկանց հետ աշխատել։ Այդ աշխատանքը բերեց նրան, որ մենք արդեն գիտենք, որ կան տնտեսվարողներ, որոնք ցանկանում են համակարգը ներդրվի, իրենք էլ դառնան այդ համակարգի մաս։ Այսինքն խոսքը համակարգի մասին։ Գունային մակնշման, այսինքն այո, այսինքն կատնային չի, ինչ որ մի տեսեք, չէ, սա առանձին կարգավորում է, առանձին այդ գույները կարգավորում են, ուրեմն աղի, ճարպերի, տրանսճարպերի եւ շաքարի պարունակությունը։ Չի, տեսեք, եվրոպական մոդելը մի փոքր այլ ցուցանիշներ էլ է իր մեջ ներառում, բայց համակարգը մի քիչ ավելի բարդ է։ Հիմա տեսեք, բայց օրինակ այն տնտեսվարողը, որ ուզում է արտահանել Եվրոպա, էլեմենտարա եվրոպական ստանդարտով մակտշում պետք է ապավի, ով ուզում է ԵՏՄ բնականաբար կամ ԵՏՄ կամ ոչինչ, հիմա ո՞նց անենք, որ այս համակարգը աշխատի, այսօրվա քննարկումը հենց դրա մասին է։ Ո՞նց անենք, որ այս համակարգը լավ աշխատի, այսինքն ո՞նց, տեսեք, մի բանը եթե կամավոր է, մեզ այս պահին հետաքրքիր են լինելու ոչ թե մարդիկ, ով չի ուզում ներդնի, այլ են մարդիկ, ովքեր ուզում են ներդնեն, պատկերացրեցիք ինչի մասին եմ, կամավոր բան է, ոչ մեկին չենք պարտադրում։ Նա սովորական օրինակով կբացատրեք, ասենք շաքարի դեպքում։ Շաքարի դեպք, օրինակ, տեսեք, յոգուրտ, յոգուրտի մեջ շաքարի պարունակությունը կարա լինի շատ եւ յոգուրտի մեջ շաքարի պարունակությունը կարող է լինել քիչ։ Օրինակ նույն արտադրողը այսօր կարող է հասկանալ, որ 100 գրամի հաշվարկով իր օգտագործած շաքարը, եթե օրինակ 3 գրամ ինքը պակաս օգտագործի, դրա փոխարեն օրինակ ինչ որ 4 միրգ օգտագործի, որի մեջ այդ քաղցրության ապահովելու էֆեկտը կա, բայց շաքար չի, իր ապրանքը դեղինից կդառնա կանաչ կամ կանաչից դեղինից կարմիրից կդառնա դեղին։ Ինքը մոտիվացված է, մյուս կողմից էլ մարդը, որը որ չի ուզում շատ շաքար օգտագործի, տեսնում է այս ապրանքը կա։ Ավելին, մենք ինչ ենք առաջարկում այս պահին քննարկվի, օրինակ ռուսական մոդելը պարզապես լույս է տալիս, ինքը չի ասում, թե ինչու է կարմիր։ Մենք ասում ենք, եթե դու կարմրել ես, քեզ տան կառավելություն, դու տակը նշի, որ միայն շաքարով ես կարմիր, կամ միայն մի բանով ես կարմիր, օրինակ եթե դուք շաքարի խնդիր չունեք, կամ օրինակ աղի խնդիր չունեք, որովհետև աղակեր եք, պատկերացրեցիք ասածիս իմաստը, դուք տեսնում եք միայն աղ, ասում եք ես աղի հետ խնդիր չունեմ, օրինակ եմ ասում, արդեն մշակում անցած, ոչ թե հումքի վրա բնականաբար սա չի տարածվում, հա, թարմ հավին մակտշում չեն գալում, բայց օրինակ հավը գնում է վերամշակում, կապչոնն եւ այլն եւ այլն եւ այլն, մեկը շատ աղանում, որ կոպիտ ասած գարեջրի խորտիկ դառնա, մեկը քիչ աղանում, ունտորում ասեմ, նա մեր ամեն մեկն իր հաճախորդն ունի, մեկին դա դուր է գալիս, մեկին դա դուր չի գալիս,
Հիմա մարդը ի սկզբանե ասում է ես աղը շատ եմ տվել, ուզում ես տար, բայց գույնն էլ համապատասխան գույնի է։ Բացարձակ ազդեցություն չպետք է ունենա։ Այսպես ասեմ, տարբեր մարմիններ ունեն տարբեր արձագանքեր, չեմ ուզում ինքնավան հնչի, ավելն ասեմ, շատերը թերահավատորեն են մտածել, որ կամավոր կարելի է ներդնել, այսինքն բոլորին թվացել է, թե կմերժվի, բայց մենք թվերով ցույց տվեցինք ու գործիքներ մշակեցինք, որ այդ կամավոր ներդրման ինստիտուտը սկսի աշխատել։ Ու հիմա դաժ անգամ շատերը զարմացած էին, որ ասում էի, դե հիմա տեսեք, որ ես մարդ կբերեմ, որ ասում է, ես պատրաստ եմ ներդնեմ։ Ու վերաբերմունքը փոխվեց, այսինքն մինչ այս քննարկվելա, որ քանի որ պարտադիր չեն կարող կամավորել, պարզա ոչ մեկ չի ուզի, հետևաբար ցալենք դնենք մի կողմ։ Այսօր արդեն տեսեք, նաև շահագրգիռ երաժշտությունների ներմասնակիցներն են ներկա, որոնց հետ պետք է քննարկել։ Շատ կարևոր մի խնդիր ունենք իրականում, գունային մակնշումը ու գունային մակնշման կոնցեպտները սպառողների կողմից ոչ միշտ որ ճիշտ անցալվում, ու այն մոդելը, որը որ ներդրվել է Եվրոպայում, եթե նայում ենք նաև քննադատությունը եվրոպական մոդելի, որը նաև հեսա տարերի ձևով ցույց կտամ ու ձեզ էլ եմ ուզելու հարցնեմ նույն բանը, որովհետև դուք եք սպառող ու հետաքրքիր է ձեր մոտ ոնց է այդ ընկալումը։ Տեսեք, այստեղ դուք տեսնում եք լույս, չէ՞, կարմիր, դերին եւ կանաչ։ Պայմանականով է հստակած, չէ՞, այստեղ որ ամեն քանակն է, այստեղ կոնկրետ գործում ենք ճար, հագեցած ճար, շաքար եւ այլն։ Հիմա եվրոպական առաջարկ ենք նայում, բայց տեսեք, որ դերերը դիպացան Nutri-Score, եւ ունենք կանաչ, մուխ կանաչ, հետո ունենք բաց կանաչ, դերին, բասարայուն եւ կարմիր, եւ ունենք ABCD։ Հիմա եթե դուք որպես սպառող մոտիկանում եք ապրանքին եվրոպական մակնշմամբ եւ տեսնում եք Ա-ից դեպի Ե տարերը, բարև ձեզ, դեղինից մինչեւ կանաչ գունավորում, այդ տեղեկատվությունը ու գույնը ձեզ ինչ ինֆորմացիա է տալիս, դուք ինչ եք պատկերացնում, հա, դեղինը ինչ է, կանաչը ինչ է, կարմիրը ինչ է, ահա, տեսեք, ուրեմն ամենագլխավոր կրիտիկան այս համակարգի, գլխավոր կրիտիկան եվրոպականի, որ մարդկանց մոտ դա ընկալվում է անառողջից դեպի առողջ, այսինքն մարդիկ հասկանում են, որ կարմիր չի կարելի, դեղինը, հա, մոդերացված եւ կանաչը նշանակում է կարելի է, բայց իրականում ես հատուկ հուշող բար դրեցի, որ եվրոպական համակարգը կոչվում է Nutri-Score, այսինքն ոչ թե առողջի եւ անառողջի, այլ նյութրիենտների դասակարգման համակարգ։ Եվ հիմնական կրիտիկան նաև պրոֆեսիոնալ սննդագետների եւ սննդաբանների կողմից, եթե դուք կարդաք, կտեսնեք, որ հստակ է, որ օրինակ զեյթունի ձեթը, որը որ բարձր կալորիական մթերք է եւ ունի բարձր ճարպերի պարունակություն, բայց ինչ ճարպերի, մոնո եւ պոլիչահագեցած ճարպատների, որը օրգանիզմին վնաս չի, այսինքն ինքը այո նյութրիենտների առումով հագեցած է, կալորիականության առումով հագեցած, բայց ակնհայտ է, որ դուք մի շիշ ձեթ չեք կարա բերեք ձեր տանը լցնեք բաժակը խմեք, հա, եւ երկրորդ ինքը օգտակար է, ու երբ որ դնում ես կողք-կողք օրինակ ամբողջահատիկ գրանոլան, որը որ B-ը, եւ դու դնում ես զեյթունի ձեթը, որը C-ը կամ D-ը, բնականաբար զեյթունի ձեթ արտադրող ասում է հարգելիս, չի կարող որ զեյթունի ձեթը դառնա անառողջ ձեր գունավորման համակարգմամբ ավելի քան օրինակի համար գրանոլա։ Եվրոպական մի շարք երկրներ այդ քննադատության հիմքով այդ մոդելը չեն ընդունել, այսինքն այն ինչը որ մենք գիտենք, հա, Եվրոպայում այդ Եվրամիության անդամ երկրներում մի բանը որ կա անվտանգության կամ որակի չափորոշիչներ, որոնք որ գալիս են, հիմնականում ընդունում են բոլորով իրար հետ։ Սա այն քիչ շատ քիչ համակարգերից մեկն է, որը որ ոչ բոլորն են ընդունել ու դրա համար տվել են իրանց գիտական հիմնավորումները։ Հիմա ցանկանում նաև մյուսի մասով, չէ, բայց ես մի հատ էլ դրական կողմ ասեմ, չէ, հիմա ես ասեմ նաև դրական կողմը, որտեղ ուզում եմ, որ համակողմանի ինֆորմացիան քննարկենք, որովհետև ասում եմ, մենք կարող ենք ունենալ միջանկյալ ինչ որ տարբերակ, կոնկրետ քննարկմանը ներկայա նաև կատնամթերք արտադրող եւ օրինակ Ավետի հետ Ջանվելյան մենք գործնական աշխատանք ենք արել, որից անմիջապես հետո ես հասկացա ինչի է եվրոպական շուկայի վրա դա ազդեցություն թողնում, օրինակ թաղանթանյութը, որը որ խիստ օգտակար է եւ այսօր ամբողջ աշխարհը խոսում է սիրտանոթային համակարգի հիվանդությունների կանխարգելման գործընթացում թաղանթանյութի դերի մասին, որը շատ կարեւոր է, եվրոպական Nutri-Score-ի ալգորիթմի մեջ ինքը աշխատում է ալգորիթմի հատված որպես, այսինքն այն ուտելիքը, որը որ շատ թաղանթանյութ է պարունակում, հա, այդ Nutri-Score-ով ինքը դրական ձեր ասած կանաչ լույսա վառում, եւ նույն արտադրողը օրինակ եթե ավելացնում է թաղանթանյութ պարունակող բաղադրիչ իր ապրանքի մեջ, բացի այն, որ ախնա կրճատում,
Ուրեմն բնականաբար ավելի լավ լույս է ունենում։ Ու երբ որ այդ աշխատանք արեցինք, միանգամից ես, քանի որ դե գիտեք, վերջերս հաճախ միասին ենք թռնում, դես Բելգիայում թռնում, Բելգիայում էս համակարգը պարտադիր է, եւ Բելգիայի բոլոր սուպերմարկետներում այդ յետարերը կա, այսինքն ավտոմատ մտնում ես, որ ապրանքը վերցնում ես, միաթ եւս միանգամ նայում ես, ու հասկացա, որ օրինակ ոնց էր ստացվում, որ այնտեղի յոգուրտները, որը որ մենք առնենք, այր, եւ հասկացանք, ինչ էին իրանք արել, ավելացրել էին մեջը ընկույս եւ ավելացրել էին մեջը վարսակ, պայթացրած։ Այսինքն ինչ արած, տված է խաղի տեղ, որ տնտեսվարող սուբյեկտը, եթե ուզում է, որ տառը փոխի եւ կանաչ լույս ունենա կամ շաքարը կրճատի, ավելի լայն խաղի տեղ է թողած, որտեւ եթե ԵՏՄ-ի համակարգն եք նայում, ինքը սպիտակուցները եւ թաղանթանյութը հաշվի չի առնում։ Նույն հարցը օրինակ տվեց ընկեր Դաշտոյանը, որ բաստուրման օրինակ շատ սպիտակուց է պարունակում, տեսեք, եվրոպական համակարգով սպիտակուցների այդ հարաբերությունը ներառվում է ալգորիթմի մեջ, իսկ ԵՏՄ-ի համակարգը այս համակարգը հաշվի չի առնում։ Ի վերջո գործ ունենք մակնշման հետ, ծննդամթերքի մակնշման հետ, ու պետք է հաշվի առնել նաև այն առանձնահատկությունները, որը ունի հայ սպառողը։ Մի քանի վատ ցուցանիշ ասեմ ձեզ, մենք հարցում ունենք, թե քանի տոկոսն է հետևում մակնշմանը, առաջին հայացքից թվում էր շատ լավ ցուցանիշը, այնու որ հետևում եք մակնշմանը, այո, 90%-ից վերև, հետո երբ որ դու հասկանում ես, թե ինքը որ հետևում է մակնշմանը, ինչի նկատի ունի մակնշմանը հետևելով, ինչին է նայում, այսինքն ինքը վերցնում է ժամկետը, նայում է ու դնում է նայած մակնշում, հետո երբ որ սկսում ես ֆիլտրելով իշնես, հասկանում ես, որ շատ քիչ բանի է իրականում նայել, այսինքն ռեալ իրական մակնշում, հավաստիացնում եմ ձեզ, որ շատ քիչ տոկոս է նայում, այնտեղ չի, որ պարզ ասեմ, հա, դրսում էլ հանրագիտարաններով գնում են, այնտեղ ձևական ստատիստիկ թվերը, ով ինչ տիվուզի կարա ստանա, որովհետև դրսում էլ, երբ որ նույն մեթոդաբանությունը կիրառում են, ֆիլտրում են, տեսնում են, բան չկա, բայց կա կարևոր մի հատ բան, շատերը նաև առանձին հետազոտություն ունեն։ Առաջինը, որը մենք հասկանում ենք, դա ամբողջովին համապատասխան է սպառողի, իհարկե։ Ինչ պիանենք, թե ամեն ինչ անենք, ձևավորենք առաջին հերթին գրակից սպառող։ Այդ սպառողը, եթե եղած մակնշումը չի նայում, ինքը գունային վարժանման խնդիրի նկատմամբ ընդնելու է բացարձակ անվստահ, ալիմի հասարակական կազմակերպություններ վերահսկող մանիների կաշին հանենք, այնքան մինչև վստահություն լինի վերահսկող մարմինների նկատմամբ առաջին հերթին սպառողի, որովհետև եթե ռեզուլտատը տա տենում է սպառողը, սկսում է վստահել ենթակա վերահսկող մարմին, այլ կերպ հնարավոր չի սպառողի մոտ վստահություն ձեռքբերել, ինքը բան ու գործ ունի առաջուց իր կարգը, այնպես էլ այսքան գրած անտեսանելի եւ պատմողը, այ հիմա ասեմ, խոսքի պատասխան դու սպառողի է պաշտպանչի, ինքը ունի որոնք վստահից են ավելի մեծ այս ֆորմուլայով կոնստանտան սպառողների կողմից ստացվում մեծա կասը վերահսկող մարմինը ստացման, ինչի որտեղ դուք ավելի ազատ եք ձեր խոսքում եւ գործում, քան պետական մարմինը, այն ինքի քիչ ես չասեց, պետք է պատասխան տա։ Հիմա դրա համար բոլոր ճանապարհները պետք է կանեն, որպես կանոսային ինստիտուցիոնալ առումով գնում է կամավոր սկզբունքով, դի դա հասարակական կառուցելու իրավունքների հիազորությունների օրենքով սահմանում, առետրի ծառայությունների մասին օրենքի մեջ կամավորության սկզբունքով, դո սահմանեն այս իրավունքները իննապաստ ձեր կառույցներին, եւ սա վերահսկողությունը ամեն դուք, որովհետեւ դա կոչվի վերահսկողություն, ամշին չի կոչվի, դա կոչվի հսկողություն, անլայն հսկողություն կոչվի, որը կվստահի ձեզ արդեն արտադրողը, որովհետև դուք շատ պետք է առաջի հերթին արտադրողին, որովհետև ձեր խոսքը լսում է սպառող։ Հիմա այդ օղակը ամբողջությամբ կարող եք փակել միայն այն դեպքում, երբ որ պետությունը մեջ չի ընդունում։ Լավ նախաձեռնություն է, ողջունելու նախաձեռնություն է, միտված է սպառողների շահերի պաշտպանությունը, սակայն հավելյալ լրացուցիչ ուսումնասիրությունը պետք իրականացնել, հանգարց հակառակ էֆեկտ չտա, որովհետև շատ տնտեսվարող սուբյեկտներ փորձում են շրջանցել օրենքը եւ այլ կարգավորումները, քանի որ շահստանալ, այդ իսկ պատճառով պետք է մանրակրկիտ ուսումնասիրել, որ նման առիթ չտալ։ Այս դեպքում ինչը կարող է շարժվել։ Այս դեպքում օրինակ
Gunavor magneshuma karon anbarekhisht entesvarogh subyektnere gunavor orinak drakan ankalum unetsogh ishvor guin magneshman depkum magneshel yev irasnel ayn apranka voren irens zerra tale aisinkan voch hamapatasxan tval guinin da ya mtahokum yayn te che nakhazernutune voghchunelia yete sparoghner entesvarogh subyektnere բարեխիղճ աշխատեն։ Տեսչական մարմնի ներկայացուցիչ եմ, բայց ինչպես նայում եմ այսօրվա հանդիպման ընդհանուր բովանդակային թեմատիկան, հիմնականում դա նվիրված է հենց սերտիֆիկացնող մարմիններին, որը մենք չենք հանդիսանում, սակայն բավականին մեծ է լաբորատոր գործառույթի բաղադրատարը այդտեղ, որը մենք բնականաբար իրականացնում ենք, հավատարմագրված լաբորատորիա ենք, ունենք 3 հետազոտական ուղղություն, սննդամթերքի անվտանգություն, անասնաբուժություն եւ բուսասանիտարիա։ 3-ն է հավատարմագրված են, ընդգրկված են Եվրասիական տնտեսական միության փորձարկման լաբորատորիաների միասնական ռեստրում, ինչպես նաեւ սննդամթերքի անվտանգություն եւ արդեն իսկ այս տարի հոկտեմբերին ավարտված անասնաբուժության մասով ունենք միջազգային ISO 17025 հավատարմագրում։ Ես այստեղ ընդամենը կարող եմ պատասխանել ոչ որպես պետական մարմնի ներկայացուցիչ, այլ որպես սովորական սպառող։ Բնականաբար իմ համար դա հետաքրքիր կլինի։ Հետաքրքիր կլինի, բայց միայն մեկ պարագայում, երբ որ լինին լիարժեք ներդրված, երբ որ շուկայի հանված ապրանքների, ու առնվազն գոնե կեսը ունենան նման մակնշում, եւ ես ունենամ որպես սպառող համեմատելու եւ իմ ազատ ընտրության հնարավորությունը, երբ որ շուկայում առկա լինի ամեն ապրանքատեսակից 1-2 ապրանք ընդամենը, այդտեղ կողնորոշվելը դժվար կլինի եւ միգուցե այս նախաձեռնության իմաստը որոշակի չափով եւ կորչի։ Շատ մեծ հնարավորություն կա ամեն մի նոր նախաձեռնություն պետք է պարզ, ամեն դեպքում պետք է անեն պիլոտ, հասկանալ ոնց կընդունեն դա արտադրողները 1, սերտիֆիկացնողները միգուցե 2, վերահսկողները, որոշակի կամ դիտարկողները այդ հարցը 3 եւ բուն տնտեսվարողները 4։ Նու կարևորը դա ամբողջը գալու է հենց սպառողների վերաբերմունքից, մնացածների վերաբերմունքը այդտեղ է ձևավորվելու իմ կարծիքով։ Մենք մեր մասով համենայն դեպս հասկանում ենք, որ ստեղ կարող են գործառույթ ունենալ, այսինքն իրականացնել հետազոտություն, սննդամթերքի անվտանգության մեր լաբորատորիան, փորձարկման լաբորատորիան լիարժեք հագեցած է անալիտիկ սարքավորումներով եւ սկսած տրանս ճարպերի որոշումից մինչեւ տարական աղի որոշումը մենք կարող ենք ապահովել։ Լինի դա սպառողի պահանջ, որը ցանկանա ստուգել այն մակնշումը, որը տեսել է այս կամ այն ապրանքի վրա, լինի դա ինչ-որ վերահսկող կառույցի պահանջ, թե լինի դա տնտեսվարողի պատվեր, թե լինի սերտիֆիկացնող մարմնի պատվեր։